Ծրագրում Հայաստանի կառավարության մոտեցումներից նաև ձեր տեղակալը նշել էր, որ ֆրանսիական նախագիծը բավականին թույլ է։ Խնդրում եմ պարզաբանեք, ֆրանսիական կողմից ինչ ծրագիր է ներկայացված և մեր կառավարության մոտեցումները որոնք են։ Նույն տարածքի վրա եղել է երկու մրցակցային նախագիծ, որի վերաբերյալ վարչապետի հրամանով ստեղծվել է հանձնաժողով, որ ուսումնասիրել է երկու նախագծերը և կայացրել է որոշում։ Հիմա այդ որոշումը կայացնելիս հանձնաժողովը առաջնորդվել է ոչ թե Ֆրանսիայի կառավարության շահերով, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերով և կայացրել է որոշում։ Ասեմ, որ մյուս ներդրումային թիմը, այսպես ասած, մյուս ներդրումային թիմը Ռուսաստանում բնակվող խոշոր հայ գործարարի ներկայացրած նախագիծ է, միջայլոց ֆրանսիական նախագիծները ներկայացված նաև Ռուսաստանում ապրող հայ գործարարի կողմից, մեկը Ռեսո Գարանտիայի հիմնադիրներն են, մյուսը Ռուցոգ Ինվեստի ներդրողներն են, և հաշվի առնելով տարբեր կրիտերիաներ, սոցիալական, էկոլոգիական, ֆինանսական և այլն, կայացվել է որոշում, որը ի դեպ չէր կայացվում մինչև այդ մի քանի տարի, այսինքն տեսեք ոնց է, մենք եթե ընտրեինք մյուս նախագիծը, կդժգոհեին այս մյուսները, և իհարկե կամ կապետ, որպեսզի ինչ որ որոշում կայացվի, ինչ որ չափանիշների հիման վրա, և առաջ շարժվի, որովհետև մենք շատ հաճախ տեսնում ենք, որ որոշումները կայացնելու խնդիրը խանգարում է բազմաթիվ ներդրումների առաջ գնալ, որը որ էկոնոմիկայի նախարարությունը փորձում է վճռականորեն հաղթահարել։